Աստուծո զավակը արժեք է։ Եթե Աստծո զավակն ես, արժեք ես։ Արժեքդ չի կորսվիր, որքան ալ մարդիկ վարկաբեկեն անունդ։ Ճիշտ ինչպես ոսկին իր արժեքը չի կորսնցներ, նույնիսկ եթե ցեխի մեջ նետվի, կամ ոտքի կոխան ըլլա։ Եթե մարդիկ քեզ ստորագնահատեն, մի ազդվիր, ու մի հավատար անոնց խոսքին, քանի դուն Հիսուսի արյան գինն ես, և ուստի կարժես ավելի, քան ամբողջ հրեշտակները երկնքի։